Amen. Գուրանանք, սպանենք, տանենք, ով ինչ ուզում ասի, կարևորը մեր ջեբը լիքը լինի, չէ՞։ Բայց մոռանում են մարդիկ, որ ինչ արարք որ մենք անում ենք, դա սերմ է։ Ամեն։ Դրանով մենք ցանում ենք, թե մի հատ լավ խոսք, թե մի հատ անեծք, թե օրհնություն, թե ստախոսություն, թե ճշտախոսություն, ամեն, դա սերմ է։ Մենք ցանում ենք, ցանկսի օրենքը երբեք չի փոխվի, հավիտյան չի փոխվի։ Եթե փուշ ենք ցանում, տատասկ ենք հնձելու։ Եթե ստախոսություն ենք ցանում, փոթորիկ ենք հնձնելու Սուրբ Գիրքն ասում է, ամեն։ Այնպես որ եկեք ճիշտ բան ցանենք, ամեն։ Հալելույա։ Այն որ կա է, այն որ ճղայնանում էին, ասում էին արդեն մեկի վրա, եղբար եղբոր վրա, հավատացյալ հավատացյալի վրա, որ ճղայնանում, ասա, արդեն մի բան պատի ասա, Տերը սորշնի քեզ։ Չի կարա սխալ բան ցանի, չէ՞։ Հայ հայ, դա էլ դառնում է հոգևոր քֆուր, չէ՞։ Մի երկի պատմություն եմ ուզում պատմեմ, իսկապես այն ինչ մենք ցանում ենք կապ չունի, եւ Աստված այդտեղ կարելի ասել կապ չունի, գիտես։ Նոր տարիներ, անցած նոր տարիներ, դեկտեմբերի 31, լույս հունվարի 1-ը։ Նոր տարին արեցինք 18 լույս 19 թվի արդեն առաջի օրն է։ Նոր տարին ուրախացանք ընտանիքով եւ այլն եւ այլն եւ պարկեցի քնելու ժամ 3-ի կողմերն էր։ Ես շուտ եմ քնում նոր տարվան։ Գիտես, ժամը 5-ի կողմերը արթնացել եմ մի հատ երազից։ Արթնացել եմ, այդ երազը այսպիսին էր՝ մի հատ ոստիկան շատ փոքր սխալի համար ինձ տուգանում էր, ու շատ մեծ գումար էր տուգանում, շատ փոքր մի հատ հասարակ խախտման համար տուգանել էր ինձ շատ մեծ գումար, եւ ես ջղայնացած ասում եմ, ես մինչեւ վերջ պետքա իմ ճիշտ առաջ տանեմ, ինքը չպտի ինձ կարողանա հաղթի։ Եվ արթնացել եմ ասես բարգացած այդ ոստիկանի վրա, այսինքն երազից մեջ ինչ որ օրգաններ եմ գնում, ինչ որ մարմիների եմ դիմում, բան, եւ արթնացել եմ, գիտես, մի բան, մի երկ սրտիս մեջ, ես չեմ ասում, որ դու պիղծ ես, կամ էլ անարժան։ Ես Սուրբ Հոգու գործելակերպին ծանոթ եմ, երբ որ ես արթնացել եմ ու երգ եմ երգում, ես պատահական չի լինում դա։ Հասկացա, որ Աստված ինչ որ բան է ուզում ասի, եւ որոշեցի հարցնեմ, Տեր, ինչու՞ն է խնդիրը, ինչ կապ ունի այս ընդհանրապես այս երազը, եւ ինչ կապ ունի այս երգը, այս գեղեցիկ երգը։ Եվ Աստված սկսեց սրտիս հետ խորապես խոսել, որ երբ որ մենք մի փոքր տեղ ենք տալիս Սատանային, նա հաստատ իր տեղը անում է եւ սկսում է իր չար գործը։ Նա առանց մեզ ներտեղ տալու նա ոչ ոք է, իրանք բացարձակ չունի։ Հրամայում ենք Տիրոջ անունով, բայց երբ որ մենք սխալ ենք գործում, երբ որ մենք մի հատ սխալ խոսք, մի հատ չար բան ենք ցանում, ցանկսի օրենք, հասկանում եք, դա աճում է։ Եվ Աստված ինձ հասկացրեց, որ այն որոշ բաներ, որ դու մտածում ես, որ դա իսկի մեղք էլ չի, այդ քո որոշ խնդիրներ կապված են այդ որոշ արարքներից։ Ամեն։ Եվ դա առանցին հարց է, բայց մի երկու ժամ հետո, այսինքն մոտավորապես առավոտյան ժամը 7-ն էր, այս երգը արդեն պատրաստ էր։ Ես շատ էի շտապում, որ լույսը բացեր, շուտ մոտենայի գործիքներին, որպեսզի այս երգը հանկարծ չմոռանամ։ Խոսքերը արդեն լրիվ պատրաստ, երկու ժամվա մեջ, չնայած շատ ավելի շուտ էր, բայց Սուրբ Հոգին գեղեցիկ ձևով խոսում էր։ Այս երգը կուզեմ երգեմ, գիտես, առաջի խոսքերը շատ ոնց որ մի քիչ վանող լինի, ես չեմ ասում, որ դու պիղծ ես կամ անարժան, բայց այս խոսքը ես ձեզ չեմ ասում, այս խոսքը Աստված ինձ ասել, եւ հավատում եմ ձեզ էլ ասում, ամեն։ Ես ինձ չեմ ասում, դու պիղծ ես ու ոչ էլ անարժան, ես չեմ ասում, էլ շնոր չկա, հոսում է այն առատ, բայց քեզ պետք է մեղքերից հետ մաքրվել, ու ջրով փոշիներից հետ լվացվել,
Գալ շնորհիս գահի արչևում շնոր գտնեմ օզակս Չարը մեղադրող է սպանող ու անարգող պայքարը անողորմ է հաղթող ես դու կան պարտվող պայքար իր ինձ հետ ինձ նով ու ինձ համար ու էլ չէ լինի վախերը անհամար չես ընկնի վիճակների մեջ դու անջար օ զավակը Լեզուն քո երկնային զենքերդ սուրբ հոգուց են սովել սուրբ գրային մի լինի ծյուրագրգիռում նյարդային մի չինդ մակարդակին աշխարային մտածիր հոգեբանության երկնային օ զավակը ինձ հնցում է քո հաղթանակներից ու անսահման դխրում քո ձախողումներից իմ արյան բու քո վկայության խոսքով սուրբ հոգով գրքով ու նորոգված մտքով ով հաղթող գնա ես հավատում եմ քեզ ով զավակը Hallelujah.